Ամբողջ աշխարհում 10 դեռահասից մեկը դրսևորում է սոցցանցային խնդրահարույց վարքագիծ։ Առողջապահության համաշխարհային գազམ་ակերպության հրապարակած վերջին տվյալներով երեխաների եւ դեռահասների շրջանում սոցիալական մեդիայի բացասական օգտագործումը կտրուկ աճ է գրանցել։ Հայաստանում եւս պատկերը նույնն է։ Ընդհանուր միջին թիվը հետազոտության արդյունքների ցույց տվեց, որ այն 7%-ից դարձել է 11%։ Մասնավորապես աղջիկների շրջանում այդ օգտագործումը սոցցանցերի կազմել է մոտ 3 անգամ ավելի այդ ընթացքում, հասնելով 13%-ի 4%-ի փոխարեն, իսկ տղաների շրջանում այն կազմում էր 12%, նախքին 6%-ի փոխարեն, այսինքն աճել է մոտ 2 անգամ։ Սոցցանցերում երկար ժամանակ անցկացնող դեռահասները հաճախ իրենց կամքից անկախ տարբեր խնդիրների են բախվում։ Որոշ օգտատերեր, կիրառելով ժամանակակից տեխնոլոգիաներ եւ հնարքներ, ոտնահարում են նրանց իրավունքները։ Պարտքերացեք ինչ-որ սեռական բնույթի հետապնդումներ են, երեխուն ֆոտոշոպով ինչ-որ պորնոգրաֆիկ նյութեր են սարքել եւ այլն, ու փոքր երեխա ամաչում է ծնողներին դիմի, բայց չգիտի ում դիմի, ու գնալով այդ ճգնաժամը խորանում է։ Այս դեպքերում մենք անմիջապես համապատասխան պարզաբանումներ ենք ուզում պետական իրավասում արմինների հետ եւ գործի քննության ընթացքի հետ կապված, որպեսզի վերջինս լինի երեխայակենտրոն մոտեցման ուղղակի այդ դրամաբանության շրջանակներում։ Խնդրահարույց է նաև երեխաների և դեռահասների անձնական տվյալների պաշտպանությունը։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչի խոսքով հաճախ նրանց իրավունքները խախտում են ԶԼՄ ներկայացուցիչները։ Արկային դեպքեր, երբ լրագրողները հենց իրենք են հրապարակում երեխայի անձնական տվյալները, փորձելով ավելի, այսպես ասած, հետաքրքիր դարձնել նյութը, այդ շրջանակում նաև անդրադառնալով երեխայի անվանը, ազգանվանը եւ այնպիսի տվյալներ հրապարակելով, որը նույնականացնում է երեխային։ Դեռահասները հաճախ չգիտեն, ում եւ ինչպես դիմել։ Մեդիա փորձագետի խոսքով պետությունը այս հարցում կարևոր անելիք ունի։ Շատ երկրներ օրինակ ստեղծում են թեժ գծեր երեխաների համար, որ գոնե երեխան կարողանա դիմել, ինչ որ օգնություն ստանալ։ Դեռահասի մեդիագրագիտությունը սկսվում է ընտանիքից, նշում է մասնագետը։ Ծնողները պետք է ավելի ուշադիր լինեն երեխայի վարքագծին, սահմանափակեն սոցցանցերից օգտվելու ժամանակը, ինչը կնվազեցնի հնարավոր ռիսկերը։ Արամ Մարանդյան, Հովանես Քյուրքչյան, Ժիրայր Հաբեթյան, լուրերի համար։